Միշտ երազել եմ մի տուն ունենալ, որտեղ ամեն անկյուն իմ ճաշակն ու երազանքներն է արտացոլում, բայց երբ սկսում եմ գործել, հասկանում եմ, որ դա այնքան էլ հեշտ գործ չէ։ Ամեն անգամ փորձում եմ պատկերացնել իմ իդեալական սենյակը։ Նկարում եմ երազանքներով լի պատկեր, վառ լույսեր, բայց միշտ ինչ-որ բան պակասում է։ Ես էլ փորձեցի ինքնուրույն ինտերիեր ձևավորել։ Սկզբում ամեն ինչ գեղեցիկ պատկերացնում էի, բայց իրականում պարզվեց՝ ճիշտ տեղաբաշխումն ու մանրուքները շատ կարևոր են։ Օրինակ, լվացարանը պատուհանի տակ տեղադրեցի, որը անկեղծ ասած մի փոքր ծիծաղելի էր և շատ տգեղ։ Ինտերիեր ստեղծելը արվեստ է՝ գույները, լույսը, կահույքը, ամեն ինչ պետք է իրար լրացնի։ Իսկ ես տունը դարձրի խառնաշփոթ՝ գույները մի տեղից, կահույքը մեկ ուրիշ տեղից։ Ինչ ասեմ, ստացել եմ յուրօրինակ արկածային միջավայր։ Եկեք մի պահ հանգստանանք։ Միացնենք հեռուստացույցը։ Գուցե մի նոր գաղափար գտնենք։ Հնարավոր է, հենց այսօր գտնենք այն, ինչ փնտրում ենք։ Խնայեք և գումար, և ժամանակ՝ կառուցելով ձեր երազանքի տունը մեր թիմի օգնությամբ։ Մենք առաջարկում ենք լիարժեք ծառայություններ՝ ճարտարապետական նախագծումից մինչև շինարարություն։ Մենք հոգ ենք տանում ոչ միայն ճարտարապետական և դիզայներական լուծումների, այլ նաև շինարարության համար անհրաժեշտ բոլոր հարցերի լուծման մասին, կրճատելով սխալների և ժամանակի կորուստը։ Իրականացրեք ձեր երազանքի նախագիծը ամբողջական ծառայություններով՝ ճարտարապետությունից մինչև շինարարություն՝ Envio Interior-ի օգնությամբ։ Ահա այն, ինչ վաղուց փնտրում էինք։ Վերջապես գտանք մի ծառայություն, որը մեր պատկերացումները կդարձնի իրականություն։ Եվ վերջապես այլևս պետք չէ պատերին նկարելով ինտերիեր ստեղծել։ Պետք է դիմենք հենց վաղը։ Մեր տունն արժանի է լավագույն։